Հետաքրքիր թեմա ենք այսօր խոսելու սիրելիներ։ Եվ գիտեք, ուզում եմ սկսել հետևյալ մտքից։ Եթե որևէ քրիստոնյայի մենք հարցնենք, ինչ է հավատքը, լավագույն դեպքում պատասխանը, որ ստանալու ենք, լինելու է Եբրայեցիներ 11-րդ գլուխ առաջին խոսքը։ Լավագույն դեպքում, երբ խոսքը իմացող որևէ քրիստոնյայի հետ ենք մենք առնչվում, պետք է ասի հավատքը հուսացած բաների հաստատությունն է եւ չերևացած բաների ապացույցը։ Ամեն եւ փառք Աստծո, այո։ Հրաշալի է, երբ մենք գիտենք Աստծո խոսքը։ Հակոբոս առաքյալը մեզ ասում է, հավատքը առանց գործերի մեռած է։ Այսինքն հավատքը միայն այդպես նստել սպասել դա նկատի չունի, այլ որոշակի քայլեր է իրենից ենթադրում եւ փառք Աստծո նաեւ այդ խոսքի համար։ Բայց ինչ է տեղի ունենում եւ թե ինչերի ենք հանդիպում մենք ամեն մեկս, մինչեւ այդ հուսացած բաները հաստատություն դառնան, դա երևի գիտենք միայն մենք ու Աստված։ Ամեն, որովհետև այո մենք հավատում ենք, որ մենք ունենք բոլոր խոստումները, այնինչ Աստված մեզ տվել է, որոնք այո են եւ ամեն իր խոսքն ասում է, բայց մինչեւ թե այդ ամենը ապացույց կդառնա մեզ համար առնվազն շոշափելի, անցնում ենք որոշակի ճանապարհ, որը ոչ բոլորի համար է տեսանելի, ոչ բոլորի համար է չգիտեմ, հասկանալի, որովհետև քչերը կգտնվեն, ովքեր կկարողանան հստակ սահմանել, թե ինչ ասել է անցնել այդ ճանապարհը։ Այսպիսի թյուր կարծիք կա, որ եթե քո կյանքում դժբախտություններ չեն լինում, եթե դու այսպես ուրախ, միշտ բարձր տրամադրությամբ ես գեղեցիկ կեցվածքով, չգիտեմ, կարողանում ես քեզ այսպես ասած պահել, հիվանդություններ քեզ չեն պատահում, ուրեմն դու հավատքի մարդ ես։ Կա էլի մարդով հանդիպել է այդպիսի կարծիքի, որ շատերն այդպես են հանդիպում։ Ինչպես կարող ենք իմանալ, նայելով հակառակ պատկերին դրա, որովհետև երբ որևէ քրիստոնյայի կյանքում եկեք լինենք շատ պարզ, դժբախտություն է տեղի ունենում, ակտիվանում են բոլորը, ընկերներ, ծանոթներ, բոլորը, եւ հարցադրումներն են բարձրանում ջրի երես։ Այդ ինչպես է ամեն ինչը կատարվեց։ Տեսնես ինչ եղավ։ Այն մյուսն ասում է, ինչ մեղք էր գործել։ Այն մեկն ասում է, բա հավատքը ուր էր։ Այն մեկն ասում է, լավ, ինչ պատահեց։ Կյանքը պատահեց, սիրելիներ։ Համաձայն լինենք դրա հետ թե ոչ, ուրախալի թե ցավալի այս փաստը մեզ համար թե ոչ, անկախ դրանից հավատքը իր զորությամբ ու իր անհաղթահարելի տեսակով ցավալիորեն չի կանխատեսում եւ միշտ չէ որ կանխարգելում է այն դժբախտությունները, որոնք գալու են մեր ճանապարհին։ Եվ դրանով հանդերձ միևնույն է Աստված ասում է, որ հավատքը հաղթում է։ Ամեն։ Բայց այն դժբախտությունները ես իմ մոտ ուղղակի նշել եմ, որոնք տեղի են ունենում մեր կյանքում, այո, դա չի նշանակում, որ հավատքից ընկանք, որ հավատքը վերջել չի աշխատում, դա հին նուխտյան ինչ-որ բաներ։ Ուզում եմ մի մարդու օրինակ բերել ձեզ համար։ Նրանք քչերը կիմանան մեզանից։ Հորայթիո Սպաֆորդ, ամերիկացի հայտնի իրավաբան, պրեսբիտերանական եկեղեցու երեց։ Ծառայող անձնավորություն, ով իր ամբողջ կյանքը նվիրել էր Աստծո խոսքին, անգամ համարվում է, որ նա Դվայթ Մուդիի հետ մտերիմ ընկեր էր եւ ֆինանսավորում էր նրա աշխատանքները։ 1873 թվականին իր ողջ ընտանիքի հետ միասին նրանք որոշում են գնալ հանգստյան ուղևորության Եվրոպա։ Նա ուներ կին եւ 4 երեխա, 4 դուստր։ Վերջի պահին որոշակի խնդիրներ են առաջանում աշխատավայրում եւ պարոն Սպաֆորդը ստիպված է լինում մնալ այդտեղ, բայց քանի որ նա չէր ուզում ընտանիքին այդքան սպասված հանգստից այսպես ասած զրկել, նրանց ուղարկում են նավով այդ ճանապարհորդությանը եւ որոշում նրանց միանալ որոշ ժամանակ անց այդ նպատակով։ Ամեն։ Եվ 2 օր է անցնում ընդամենը, նոյեմբեր ամիսն է լինում, երբ լուրեր են տարածվում, որ հսկայական բախում է տեղի ունեցել։ Բրիտանական մեկ այլ նավի է բախվել այդ նավը, որի վրա գտնվում են մեծաքանակ ուղևորներ եւ կան բազմաթիվ զոհեր։ Մինչ պարոն Սպաֆորդը փորձում էր իր ուսումնասիրությունները կատարել, հարցուփորձ անել, տեսնելու ինչ իրավիճակում է գտնվում իր ընտանիքը, հովնասվածքներ չեն կրել, ամեն ինչ նորմալ է իրենց հետ թե ոչ, նա ստանում է հեռագիր իր կնոջից։
ստորագրված կնոջ ձեռագրով, այդտեղից է իմանում կնոջը իրականում գտած են լինում անգիտակից, նա այդ հեռագիրը նրան ուղղում է արդեն ուշքի գալուց հետո։ Այդ հեռագիրը պարունակում էր ընդամենը մի քանի բառ, միայն ես եմ փրկվել։ Ինչ անեմ։ Սա նրա կնոջ խոսքերն էին։ Մենք խոսում ենք մի մարդու մասին, ով ծառայում էր Աստծուն ու Աստծո գործիներ նվիրված, ուներ ընտանիք ու իր ամբողջ կյանքը պատկանում էր Աստծուն։ Ես ուզում եմ ուղղակի ասել, նա ուներ 4 աղջիկ։ Մահացածների թվում էին 11 տարեկան Աննան, 9 տարեկան Մեգին, 7 տարեկան Բեսին, 2 տարեկան Տանետան։ Ինչ, ուրեմն, այս մարդն ընկել էր հավատքից, մեղք էր գործել, ինչ էր տեղի ունեցել։ Պարոն Սպաֆորդ ուղղակի գնում է նավի մեկ այլ տոմս, որպեսզի գնա ու հասնի միանա իր կնոջը, վշտացած ու այդ խոր ցավով լցված, չգիտեմ, աննկարագրելի ու անբացատրելի։ Եկեք նրան մի որոշ ժամանակով թողնենք այստեղ եւ կվերադառնանք։ Հավատքը շատ անգամ հեռու է մեր պատկերացումներից։ Շատ ավելի հեռու է, բայց դա չի նշանակում, որ ինքը կորցրել է իր զորությունը։ Ուղղակի եկեք այս հարցադրումները ինքներս մեզ տանք։ Ինչ եթե շատ ավելի հաճախ այդ ժպիտների, այդ, չգիտեմ, ուրախ տրամադրության փոխարեն հավատքը ենթադրում է, ասենք, արցունքներ։ Ինչ եթե շատ ավելի արցունքաշատ է հավատքը, քան մենք կարծում ենք։ Ինչ եթե հավատքն արտասվում է։ Այսօր եկեք խոսենք արցունքոտ հավատքից։ Եվ առաջին օրինակը, որ ես կուզենամ միասին նայենք, Ղուկասի ավետարանում է։ Ղուկասի ավետարան 7-րդ գլուխ։ Երեսունյոթ խոսքից։ Եվ ահա այն քաղաքում մի կին կար, որ մեղավոր էր։ Երբ իմացավ, թե նա փարիսեցու տանը սեղան է նստած, մի շիշ անուշահոտ յուղ բերեց։ Նրա ոտքերի մոտ նրա ետևից կանգնած լաց էր լինում եւ սկսեց արտասուքով նրա ոտքերը թռչել, իր գլխի մազերով սրբում էր եւ նրա ոտքերը համբուրում էր եւ յուղով օծում։ Շատ հայտնի պատմություն բոլորիս համար։ Ահա մի քաղաքում ապրում մեղավոր, անբարոյական կյանքով ապրող մի կին եւ ահա նա Հիսուսի մոտ է իր արցունքներով։ Մենք գիտենք Աստծո խոսքից, որ Աստված պատասխանում է ոչ թե կարիքին կամ արցունքներին, այլ հավատքին։ Նույն Աստվածաշունչը մեզ ասում է, որ ամեն բան, ինչ հավատքից չէ, մեղք է։ Բայց այս պատմության ավարտին, երբ մենք ուշադրություն դարձնենք, Հիսուսը պարզապես նայում է այդ կնոջը ու ասում է՝ քո հավատքը քեզ ապրեցրեց։ Բայց ահա կին, ով, գիտեք, այդպես զորավոր ինչ-որ հալելույաներ չէր գոչում, ուրախ ինչ-որ ժպիտներ չուներ, չգիտեմ, ֆինանսապես ապահովված չէր, որովհետև շատերը նաև դրա հետ են ասոցացնում, իրենց կարծիքով, եթե դու ֆինանսապես ապահովված ես, ունես ծանոթություններ, ուրեմն դա ուղիղ համեմատական է քո հավատքին, բայց ոչ։ Ահա այս կինն այնտեղ է, վշտացած, դառնացած կյանքով եւ լաց է լինում, որին Հիսուսն ասում է՝ քո հավատքը ապրեցրեց քեզ։ Գիտեք, հունարեն բնագրում հույս եւ հավատք եւ հավատարմություն բառերը նույն արմատով են։ Եթե չեմ սխալվում, դա pistis բառն է հունարենում։ Ինչ է նշանակում, եթե մենք այս լույսի ներքո նայենք Եբրայեցիներ 11-րդ գլուխը, ուրեմն հավատքը, որ հուսացած բաների հաստատությունն է, դա նույն բառի մասին է խոսում Աստվածաշունչը, այսինքն մենք չենք կարող հստակ ասել հույսը նախորդում է հավատքին, թե շարունակում է հավատքին, թե հավատքն է այն հիմքը, որի վրա դու քո հույսը կառուցում ես, թե իրենք իրար լրացնում են կամ շարունակում են, այնուամենայնիվ մենք չենք կարող նրանց տարանջատել միմյանցից, որովհետև հույսը եւ հավատքը Աստվածաշունչը մեզ ասում է առաջին Կորինթացիներ 13-րդ գլխում, որ նրանք մնում են։ Զարմանալի մի բան, մենք շատերս գտնվել ենք անհույս իրավիճակում, մեզ թվացել է, որ վերջ էլ հույս չկա, մենք ավարտված ենք, բայց Աստվածաշունչը մեզ ասում է հույսը, հավատքը մնում է։ Հիմա այս պատմության մեջ նայելով, եկեք տեսնենք այս կնոջը, խնդրում եմ, ինձ հետ եկեք տեսնենք նրան։
Ահա մի կին, ինձ ճիշտ ասած այդքան շատ չի հետաքրքրում, թե ինչ պատճառներով էր նա հայտնվել այդ իրավիճակում, որովհետև ես հավատացած եմ, եթե ցանկացած մեղավորի կանգնեցնենք դրսում ու հարցնենք, այդ ինչպես պատահեց, որ հայտնվեցիր այդ իրավիճակում, նա հաստատ կունենա ինչ-որ պատճառ։ Բայց դա չի նշանակում, որ դա արդարացված է։ Այնուամենայնիվ այս կինը ինչ որ պատճառներով հայտնվել է մի իրավիճակում, որ ես հավատում եմ, որ նրան դուր չէր գալիս։ Ես հավատում եմ, որ նա փորձում էր ամեն կերպ դուրս գալ դրանից։ Ես հավատում եմ, որ նա փորձեր էր կատարել, քայլեր էր ձեռնարկել, գուցե փորձել էր աշխատանք գտնել մեկ այլ, բայց դուրս գալ այդ իրավիճակից։ Ես տեսնում եմ մի կնոջ, ով ամենայն հավանականությամբ, երբ դուրս էր գալիս տանից, տղամարդիկ այսպես իրար մեջ փսփսում էին ու երես էին թեքում արհամարանքով։ Ես տեսնում եմ մի կնոջ, ով երբ հայտնվում էր օրինակ առևտուր անելու, կանայք սկսում էին բամբասել իրար մեջ։ Ես տեսնում եմ մի կնոջ, ով ասենք գնում էր ջուր դուրս բերելու այդ աղբյուրից, երեխաներն անգամ մատնացույց էին անում ու ծաղրում։ Որովհետև անբարոյական կյանքով էր ապրում ու բոլորը գիտեին այդ մասին, ասում է Աստվածաշունչը, ու որքան պետք է նա դառնացած լիներ, հոգնած լիներ ինքը իրենից, իր կենսակերպից, միգուցե փորձել էր անգամ իր կյանքին վերջ տալ, բայց չէր ստացվել։ Եվ ահա հենց այն պահին, երբ նա մտածում էր վերջ, էլ հույս չկա, այն փոքր, ամենափոքր քանակի հույսը, որ իր մեջ միջում էր, հանկարծ արձագանք տվեց իրեն, որովհետև ինքը լսեց, որ Հիսուսը այդ տանն է։ Ու երբ նա լսեց, որ Հիսուսը տանն է, նա վերցրեց այդ բոլոր իրեն համար հարկավոր իրերն ու պարագաները, ու ես ինչպես եմ տեսնում սա, հույսով լցված այդ հավատքը գործի անցավ։ Ու երբ հայտնվեց նա Հիսուսի մոտ, նա խոնարհվեց, նա երկրպագեց, նա համբուրեց եւ յուղով օծեց։ Որովհետև հակառակ դեպքում Աստվածաշունչը մեզ չէր ասի, որ Հիսուսը նրա քայլը հավատք կոչեց։ Բացորեն սիրելիներ, հավատքը կարող է լաց լինել։ Ինչ էր ասում այդ կնոջ արցունքը մեզ, ինչ է նրա այդ արցունքները, որ անդադար խոսքն ասում է նա չէր դադարում արտասվելուց եւ համբուրելուց։ Ես այսպես եմ տեսնում, որ ամեն մի արցունքը նրանց մեր Տեր, ես փորձել եմ ամենը։ Տեր, ես խավարում եմ։ Տեր, ես որոշակի որոշումներ եմ կայացրել, ընտրություններ եմ կատարել, հաշվարկներ եմ միգուցե արել ու ես էլի ձախողվել եմ, ու ես էլի կոտրվել եմ, ու ես էլի այդ կոտրված տաշտակի առաջ եմ, ու ես չեմ տեսնում ոչ մի հույս, ես չեմ տեսնում ոչ մի ելք, բայց ես նորից այստեղ եմ, այս արցունքներով ու այդ արցունքների միջից ես ասում եմ, եթե կա մեկը, ով կարող է պատասխան տալ ինձ, դա դու ես Հիսուս, ես վստահում եմ քեզ։ Հակառակ դեպքում արցունքը չէր կարող պատասխանվել, այն պետք է հավատք լիներ, որովհետև հավատքով հաճելի ենք լինում Աստծուն։ Այլ խոսքով, արցունքոտ հավատքը աղոթք ունի, շատ հստակ, որը գոհության աղոթքն է, որն ասում է Տեր, ես անբարոյական եմ, Տեր, ես մեղավոր եմ, Տեր, ես ապաշխարում եմ, թեկուզ հավատում եմ, որ դու կարող ես ինձ լքել վաղուց, դու կարող ես ինձ ընդհանրապես չընդունել, դու կարող ես ինձ դուրս անել ընդհանրապես այստեղից, բայց ահա ես այստեղ եմ, իսկ դու նայում ես ինձ, ես շնորհակալ եմ քեզ, ես շնորհակալ եմ, որ դեռ ընդունում ես ինձ, ես շնորհակալ եմ, որ հավատում եմ, որ քո ողորմությունը ինձ կպահի, ես շնորհակալ եմ, որ դու ձայն տվեցիր իմ ներսի ողբին։ Ու Հիսուսը դա որակեց որպես հավատք, ու նա համբուրում էր Հիսուսի ոտքերը, կատարելով Սաղմոս 2-րդ գլխի խոսքերը. համբուրեք որդուն։ Ինչ իրավիճակում է լինես, համբուրեր որդուն, ասում է խոսքը, մինչդեռ օրենքի ուսուցիչները, փարիսեցիները ոչ մեկ դա չէր անում, բայց նա կատարում էր խոսքը, անգամ մեղավոր կինը։ Եթե սիրելիներ արցունքոտ հավատք, այս երևույթ, այս եզրույթը ինքը գոյություն չունենար, ինչ գործ ուներ Աստվածաշնչում մի ամբողջ գիրք Երեմիայի ողբը։ Մի մարգարե, որ մի ամբողջ գիրք ողբ է ներկայացնում մեզ։ Ինչ է նա խոսում է Տեր, ասում է մենք այսինչ վիճակում ենք, անհնազանդ ենք եղել քեզ, հայցում է Աստծո ներողամտությունը,
Կարծես այս կնոջ նման, կարծես այդ ոտքերի մոտ նստած, կարծես այդ արցունքներով լցված, ասում է Տեր, 20-րդ խոսք, առաջին գլխի Երեմիայի ողբեր, ասում է նայիր ով Տեր, նեղության մեջ եմ։ Աղիքներս գալարվում են, սիրտս տակնու վրա է ներսումս լինում, որովհետև սաստիկ ապստամբել եմ, դրսից սուրն է ինձ անզավականում, ներսից ինչպես մահ եմ ես։ Այն նույն իրավիճակը գրեթե ինչում կարծես այդ կինն էր գտնվում, որովհետև արցունքոտ հավատքը ինքը փորձում է գտնել Հիսուսին, ինքը փորձում է նայել Հիսուսին, որովհետև ընդունում է, որ այո, ես մեղավոր եմ, այո, այն իրավիճակում, որ ես եմ, այո, իմ պատճառով է, բայց ես հավատում եմ, որ քո ողորմություններն են, որ չեմ վերջացել, ես հավատում եմ, որ քո ողորմությունը կնորոգվի ամեն օր ինձ համար, մեծ է քո հավատարմությունը։ Հալելույա, Տեր։ Հավատքը, այո, արցունքոտ է եւ այն արտասվում է, բայց այստեղ չի ավարտվում։ Սիրելիս, հավատքը նաեւ արնահոսում է։ Հավատքը նաեւ արյուն է թափում։ Ու եկեք միասին բացենք, որպես օրինակ, Մատթեոս ավետարան 9-րդ գլուխ։ Քսաներորդ խոսքից։ Եվ ահա մի 12 տարվա տեռատես կին, ետևից մոտ գալով Հիսուսի հանդերձի ծայրին դիպավ, որովհետև իր մտքում ասում էր, եթե միայն նրա հանդերձին դիպչեմ, կփրկվեմ։ Բայց երբ Հիսուսը ետ դարձավ նրան տեսավ, ասեց քաջացիր դուստր, քո հավատքը քեզ ապրեցրեց, եւ կինը ազատվեց նույն ժամից։ Ահա մի կերպար ենք մենք այստեղ տեսնում, որ 12 տարի տառապանքի մեջ է։ Խոսքը մեզ պատմում է մյուս ավետարաններում, որ նա վատնել էր իր ամբողջ ունեցվածքը այդ հիվանդությունից ազատվելու համար, բայց չէր կարողացել։ Ամեն ինչ ապարդյուն էր եղել։ Նա վատնել էր ամեն բան։ Սիրելիս, մենք խոսում ենք մերձավոր արևելքի մասին։ Այնտեղ, եթե դու որպես կին ամուսին չունես, դու ոչ մեկ ես։ Դու ոչ մեկ ես։ Հասկանում եք, հա? Ու ահա այդ կինը այդքան տառապանքի մեջ 12 տարի վատնելով ամենը ինչ որ ուներ, նրա մարմինը ցավում է, նրա հոգին ցավում է, նա իրավունք չունի անգամ մարդամեջ դուրս գալու, որովհետև նրան կքարկոծեին, նա համարվում էր անմաքուր, բայց խոսքը մեզ ասում է, որ այդ իր արյան մեջ, թույլ տուր ասեմ, այդ իր արյան գնով, իր կյանքի գնով, նա մի միտք ուներ, ես կորցնելու ոչինչ չունեմ, բայց եթե կա մեկը, ով կարող է ինձ տալ պատասխան, եթե կա մեկը, ով կարող է ինձ ելք ու բժշկություն առաջարկել, դա նա է, ու ինչ էլ ինձանից կախված լինի, ինչ էլ ինձ արժենա դա, ես կգնամ, որ դիպչեմ գոնե միայն նրա հանդերձի ծայրին։ Ու եկ տեսնենք միասին ինչպես դա պետք է տեղ ունենար։ Հիսուսը շրջապատված էր ամբոխներով։ Հիսուսը շտապում էր Հայրոսի աղջկա տուն, ով որ մահանում էր։ Ու պատկերացնում եք, ասում է, ամբոխը նեղում էր նրան ամեն կողմից։ Ահա տես այս կնոջ, որ իրավունք չուներ անգամ մի քանի մետր մոտենալու մարդկանց, նա նրանց միջով հրմշտվելով, ընկնելով, միգուցե տրորվելով, ցավալով, բայց միգուցե նաև սողալով, ասեց ես պիտի կպնեմ, որովհետև ես կորցնելու ոչինչ չունեմ, նայա իմ պատասխանը, նայա իմ ելքը, այո ես անհուսալի իրավիճակում եմ, բայց նա իմ հույսն է ու ես վստահում եմ, ու նա դիպավ կյանքի գնով, արյան գնով, ու մի պահ Հիսուսը կանգնացրեց ամբողջ շարժը, որ պատվի ինչ որ մեկի հավատքը։ Քաջացիր դուստր, ասեց, բժշկեց քեզ քո հավատքը, վերջ։ Հավատքը արյունոտ է լինում, սիրելիներ, հավատքը այնքան հաճախ է արյունահոսում, որ մենք ուղղակի չենք ուզում հավատալ, որ այդպես լինում է, այդպես կարող է պատահել, որտեղ մեզ թվում է, որ եթե ունեմ հավատք, վերջ, ամեն ապահովվածությունը իմն է, լավ ընկերներ, ոչ մի դավաճանություն չկա, ոչ մի նեղություններ ու խնդիրներ չկան, բայց ոչ, եկեք նայենք իրական պատկերին հավատքի, գիտեք շատ տարիներ առաջ, մի մարդ կարով եկավ իր թագավորի մոտ ու ասեց, թագավոր, ասեց, մի ազգ կա ցրված, Աստվածը իրա ուրիշ է, հավատքը իրա ուրիշ է, բարքերը իրանց ուրիշ են, արի վերացնենք իրանց մասին ոչ մեկ չի հիշի։ Թագավորը համաձայնվեց,
Չիմանալով ինչի մասին է խոսքը, բայց Փառք Աստծո, այդտեղ գտնվող այդ ազգին պատկանող Եսթերի եւ Մուրդքեի համար, ովքեր ծոմ պահեցին, աղոթք արեցին եւ կարողացան փրկել իրենց ժողովրդին։ Այդ կարողացան կանխարգելել թափվող արյունը անմեղ զոհերի։ 105 տարի առաջ մի քանի ոճրագործներ հավաքվեցին, որ պատմությունը կրկնեն։ Ասին մի ազգ կա, ծրված, ամբողջ տարածքով։ Իրանց Աստվածն ուրիշ է, իրանց հավատքն ուրիշ է, իրանց բարքերն ուրիշ են, իրանք մեր նման չեն, եկեք վերացնենք իրանց, ոչ մեկ չի հիշի։ Ու այո, այդ ազգն էլ ուներ Եսթերներ ու Մուրդքեներ, այո, նրանք էլ փորձեցին կանգնել իրենց ազգի համար, բայց ապարդյուն։ Ընդամենը մի քանի օր ու միլիոնավոր կյանքեր արդեն գոյություն չունեին։ Այդ ազգի Եսթերներն ու Մուրդքեները ընկան արյան գնով, կյանքի գնով, հավատքի համար, որովհետև հավատքը միայն ծիծաղը չէ, հավատքը նաև արցունքն է, հավատքը նաև արյունն է ու արյան գինն է։ Ահա ընդամենը մի քանի օր եւ այդ ոճրագործները հրեշավորությամբ վերացնում էին ամեն մեկին մեծից փոքր։ Ու գիտեք, այնտեղ կային վկաներ, բրիտանացի եւ գերմանացի, ովքեր հաշվի էին, ովքեր գրանցում էին այդ տեղի ունեցող իրադարձությունները ու իրանք հետագայում կպատմեն, ասում են, այդ մարդիկ մեռնում էին Հիսուս անունը իրանց բերանին։ Անգամ մեկը կար, ով ասում էր, ինձանից պահանջում են, որ Քրիստոս անունը չտամ, ինձանից պահանջում են, որ այդ անունով աղոթք չանեմ։ Նա ասում է, դա շատ ծանր գին էր, ես չէի կարող դա վճարել։ Ու նրանք մեռան, ու նրանք ընկան այդ Եսթերներն ու Մուրդքեները Հիսուս անունը իրենց բերանին աղոթք անելով։ Ում համար էին աղոթում այդ խեղճերը։ Եթե ոչ հիմա, սիրելիներ, այդ ժողովուրդը ավելի նմանվեց իր փրկչին, երբ իր կյանքի գնով բար է խոսում էր այն մնացորդի համար, այն աննշան ու խղճուկ մնացորդի համար, ասելով Տեր, ես հավատում եմ, որ դու իրենց գոնե կողորմես, ու իրենք ընկան, ու իրենք թաղվեցին անգերեզման անապատում, թաթախված սեփական արյան մեջ։ Իրենց թաղեցին, առանց իմանալու, որ իրենք սերմեր էին։ Ընդամենը սերմեր, սերմը մի շատ յուրահատուկ հատկություն ունի, նա աճում է, երբ թաղվում է։ Երբ նա ընկնում է հողի տակ, նա ծիլ է տալիս, նա վերածնվում է, սիրելիներ։ Սա մեր պատմությունն է ու սա մեր ժողովուրդն է։ Այդ խղճուկ մնացորդը ոչ այնքան հայտնի միգուցե, 1.5 միլիոն արցունք հոսեցին կարծես անտես, 1.5 միլիոն աղոթք չլսվեց ասես, 1.5 միլիոն երազ խորտակված հույսեր, 1.5 միլիոն արև խավարած լույսեր, 1.5 միլիոն անուն ջնջված ճակատագիր, 1.5 միլիոն անդունդ ժողովուրդ տարագիր, 1.5 միլիոն անմեղ ու մեղավոր կիզալուսին, 1.5 միլիոն հայացք սպասող Աստծո լույսին, 1.5 միլիոն օջախ ավիրված վանքեր, 1.5 միլիոն եղբայր, 1.5 միլիոն ընկեր, 1.5 միլիոն անցյալ, 1.5 միլիոն արմատ ամեն մեկիս մեջ, մեզ փոխանցված հավատքը պահելու, քարոզելու, պատճառ ունենք ես ու դու, 1.5 միլիոն։ 1.5 միլիոն։ Հավատքն արյունոտ է, սիրելիս, բայց հավատքը հաղթում է։ Եբրայեցիներ 11-րդ գլուխ։ Հավատքը հուսացած բաների հաստատությունն է եւ չերևացած բաների ապացույցն է։ Ասում է սրանով առաջինները վկայություն ընդունեցին Աստծո կողմից։ Հավատքով ենք, սիրելիս, իմանում, որ այս աշխարհքը, որ մենք տեսնում ենք, այն չտեսնվողներից եղել է ու կա։ Հավատքով էր, որ Աբելը ավելի լավ զոհ մատուցեց, քան Կայենը, ու նա հաճելի գտնվեց Աստծո աչքին, որով տակավին մինչ հիմա էլ խոսում է, թեև մեռած է։
Հավատքով էր, որ Ենովքը ետ պահվեց, որ մարդ չտեսնի ու փոխադրվեց։ Աստծո խոսքը մեզ ասում է ոչ մեկ նրան չգտա, որտեղ Աստված էր նրան փոխադրել եւ մինչեւ փոխադրվելը նա հաճեցրել էր Աստծուն։ Ոչ ոք չի կարող հաճեցնել Աստծուն առանց հավատքի, որովհետեւ Աստծուն մոտեցողը պետք է հավատա, որ նա կա ու նա վարձահատույց է լինում իրեն մոտեցողին, իրեն փնտրողին հավատքով։ Նոյը պատգամ ընդունեց այն չերևացող ապագա բաների մասին ու երկյուղած լինելով տապան կառուցեց իր տան փրկության համար, որով այս աշխարհին դատապարտեց ու ժառանգակից եղավ այն խոստմանը, որ գալիս է հավատքից։ Հավատքով էր, որ Աբրահամը լսեց Աստծո ձայնը ու հնազանդվեց ու դուրս եկավ իր հոր երկրից բնակվելու այն երկրում, որ Աստված էր իրեն խոստացել տալ։ Հավատքով էր նա դուրս եկել չիմանալով ուր է գնում եւ հավատքով էր նա օտարական որպես ապրում այդ երկրի վրա, որ իրենն էր ժառանգված Աստծո կողմից, բնակվեց վրաններում, ինչպես Իսահակը, ինչպես Հակոբը, որ նույն խոստման ժառանգակիցներն էին։ Աբրահամը սպասում էր այն հիմունքով հաստատված քաղաքին, որի ճարտարապետն ու արարիչն Աստված է։ Հավատքով, անգամ Սառան սերմն առնելու զորություն առավ ու իր այդ տարաժամ հասակի մեջ որդի ծնեց, որովհետև հավատարիմ համարեց խոստացողին։ Դրա համար այս մեկից, այն էլ այդ մեռած պրծածից ծնվում են ինչպես երկնքի աստղեր, ինչպես ավազը ծովի ափին։ Այս բոլորը մեռան այդ խոսմունքը չստանալով, այդ հավատքի մեջ, որտեղ իրենք ընդունում էին, որ այն խոստումը, որ ես տեսնում եմ, ես ողջունում եմ, ես ընդունում եմ ու ասում, որ ես ընդհանրապես օտարական ու պանդուխտ եմ այս երկրի վրա, ես այլ հայրենիք եմ որոնում, ես չեմ մտածում այն, որից որ դուրս եմ եկել, որտեղ եթե մտածեմ, ես անդադ հետ կվերադառնամ, բայց ես երկնայինին եմ ցանկանում։ Դրա համար Աստված չի ամաչում իրենց Աստվածը կոչվել, որտեղ մի հայրենիք է նրանց համար պատրաստել։ Աբրահամը հավատքով էր, որ իր որդին բատարակ մատուցանեց Աստծուն։ Աբրահամն էր այն մեկում խոստումը եղել էր, ասել էր Աստված, Իսահակով քեզ կլինի ժառանգություն, բայց ահա Աբրահամը կանգնած նա զոհաբերում է իր որդուն, որովհետև նա համարեց, որ Աստված կարող է անգամ մեռելներից հարուցանել նրան, ու եկեք ճիշտը խոսենք, նա մեռելներից հետ ստացավ Իսահակին։ Հավատքը ինչ է իրենից ներկայացնում, լսիր, հավատքը այն է, որով Իսահակը նա ժառանգություն թողեց իր որդիներին Հակոբին ու Եսավին։ Հավատքն էր, որ Հակոբին ստիպեց օրհնել Հովսեփի որդիներին, հետո հենվել իր գավազանի ծայրի վրա ու երկրպագել Աստծուն։ Հավատքն էր, որ Հովսեփին թույլ տվեց հիշել իսրայելացիների Եգիպտոսի երկրից դուրս գալու մասին ու հրահանգ տալ իր մարմնի մասին։ Հավատքն էր, որ Մովսեսի ծնողներին ստիպեց թակ կացնել նրան 3 ամիս, որտեղ տեսան, որ մանուկը գեղեցիկ էր ու չվախեցան Փարավոնի հրամանից։ Հավատքն էր, որ երբ Մովսեսը մեծացավ, հրաժարվեց Փարավոնի աղջկա որդի կոչվել, այլ նախընտրեց իր ժողովրդի հետ նախատինքն ու չարչարանքը, որտեղ աչք դրած մտիկ էր տալիս վարձքի հատուցմանը։ Հավատքն էր, որ նրան ստիպեց հեռանալ Եգիպտոսի երկրից, հավատքն էր, որ նրան ստիպեց տեսնել անտեսանելին, հավատքն էր, որ նրան տվեց հաստատել զատիկը եւ սրսկել արյունը, որով սատակիչը չկարողացավ սպանել Իսրայելի անդրանիկներին։ Հավատքն էր, որ իսրայելացիներին ստիպեց անցնել Կարմիր ծովը ինչպես ցամաքով, որի փորձը կրկնելուց եգիպտացիները խորտակվեցին։ Հավատքն էր, որ Երիքովի պատերը վայր բերեց, երբ իսրայելացիները շրջեցին 7 օր նրա շուրջ։ Հավատքն էր, որ անգամ Ռախապ փրկվեց։ Հավատքը հաղթում է։ Գիտեք, մենք ենք որոշում։ Լինենք այն մարդիկ, ովքեր այսպես բարբերաբար կհիշեն այս հերոսներին, թե կլինենք նրանց գործը շարունակող։ Որովհետև մենք կարող ենք այդ գործը շարունակող նրանց դնելով մեր առաջ, հիշելով ովքեր էին այդ Գեդեոնը, Բարակը, Սամսոնը, Հեփթայեն, Դավիթը, Սամուելը եւ մյուս մարգարեները, ինչ արեցին նրանք հավատքով թագավորությունների հաղթեցին, նրանք խոստմունքները ստացան, արդարություն գործեցին, առյուծների բերաններ խցկեցին, կրակի զորություն անցրին, սրի բերանից պրծան։ Լսի Իսրայելից, նրանք տկար էին։ Ոչնչով մեզանից առավել չէին, իսկ դու ինչ պատճառաբանություն ունես, բայց նրանք որոշեցին տկարությունից զորանալ, ու երբ նրանք տկարությունից զորացան, նրանք պատերազմի մեջ զորավոր եղան, օտարների բանակներ փախցրեցին,
Այն մյուսներն էլ հրաժարվեցին ընդունել ազատությունը։ Իրենք որոշեցին, որ իրենք լավագույն հարությանն են սպասում։ Իրենք եղան շղթայված, եղան բանտարկված, եղան նախատված, եղան անարգված, սղոցվեցին, քարկոծվեցին, սպանվեցին, սիրելիներ, այծի կաշվով ման եկան, ոչխարի մորթով ման եկան, անարգված ու հարստահարված այս աշխարհը նրանց արժանի չէր, գիտես ինչու, որտեղ նրանք հաղթեցին այս աշխարհին։ Եվ սա է, որ հաղթում է աշխարհը, ձեր հավատքը։ Առաջին Հովհաննես 5:4, սա է, որ հաղթում է այս աշխարհին, ձեր հավատքը։ Ու դա այն հավատքը չէ, որ միշտ ծիծաղում է եւ ուրախ է եւ բարձր տրամադրությամբ ու այսպես ուղիղ գեղեցիկ կեցվածքով, դա այն հավատքն է, որ գիտի լացել, դա այն հավատքն է, որ գիտի արյուն թափել, այն հավատքը, որ գիտի գին վճարել։ Ուրեմն ինչ գործ է, որ անում է հավատքը։ Այդ ինչ գործ է, որի մասին խոսում է Հակոբոս առաքյալը։ Հավատքը պատերակ է մատուցանում, հավատքը լսում է, հավատքը հնազանդվում է, հավատքը սպասում է, հավատքը ժառանգակից է դառնում, հավատքը զոհաբերում է, հավատքը զոհաբերվում է, հավատքը ժառանգություն է թողնում, հավատքը խոստում է տալիս, հավատքը օրհնում է, հավատքը մարգարեանում է, հավատքը խիզախում է, հավատքը հրաժարվում է, հավատքը հեռանում է, հավատքը հաստատում է։ Հավատքը անտեսանելին է տեսնում, հավատքը ջուրը ցամաքով է անցնում, հավատքը պարիսպներն է վայր բերում, հավատքը հաղթում է, հավատքը աղոթում է, հավատքը հավատում է, հավատքը չի վերջանում։ Ամեն։ Եբրայեցիներ 12-րդ գլուխ։ Եվ մենք, որ վկաների այսքան բազմություն ունենք, մեզ շրջապատած դեն գցենք, ամեն ծանրություն, մեզ դյուրավ պաշարող մեղքը, համբերությամբ վազենք մեր առաջին դրված ասպարեզի ընթացքը, մտինք տանք հավատքի զորագլխին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրված ուրախության փոխանակ խաչը հանձն առավ։ Գիտեք, Աստվածաշունչը մեզ ասում է, որ Հիսուսը Եբրայեցիներ 5:7-ում ասում է, իր մարմնի օրերում աղոթք աղաչանք, սաստիկ աղաղակով եւ արտասուքով էր մատուցանում նրան, որ կարող էր ազատել նրան մահից եւ լսվեց իր բարեպաշտության համար, թեև որդի էր, այն չարչարանքներից հնազանդություն սովորեց, անգամ Հիսուսը երկրի վրա եղած իր կյանքի ընթացքում արտասվում էր, արյուն էր թափում, սաստիկ աղաղակով ու արտասուքով էր դիմում իր Աստծուն, որքան առավել եւս մենք ունենք դրա կարիքը, այն հավատքը, որ մեր հավատքի զորագլուխն ու կատարողը մեզ փոխանցել է, մեզ ավանդել է, ինչ տեսք ուներ այն։ Գիտեք, Հիսուսը անապատում էր 40 օր, 40 գիշեր ու նա սովեց, ու երբ եկավ փորձիչը, նրա մարմինը տկարացած էր։ Նա կարող էր ընդունել այդ հացը, բայց նա հրաժարվեց, դառնալով մեզ համար այն կենթանի հացը, որ ես ու դու պետք է ընդունենք ու հավիտյան ապրենք։ Էլ ինչ է անում այն հավատքը, որ ինձ ու քեզ ցույց տվեց Հիսուսը, այդ հավատքը ինքը ծոմ է պահում ու անոթի է շրջում, բայց հազարավորների կերակրում է։ Այդ հավատքը բժշկում է ամեն մեկին, բայց ինքը մշտական սպառնալիքի տակ է։ Այդ հավատքը տուն է դառնում, այսպես տաքուկ անկյուն ջերմություն է դառնում ամեն մեկի եւ ուրիշների համար, բայց ինքը տեղ չունի, որ իր գլուխն անգամ դնի։ Հավատքը կառուցում է, շինում է, երջանկացնում է ամեն մեկին, երբ իր ներսում ինքը ավիրված է։ Հավատքը բարեխոսում է մյուսների համար, իսկ իր հոգին մահուճապ տրտմած է։ Հավատքը ծաղրվում է, հավատքը անարգվում է, հավատքը դավաճանվում է, հավատքը ծեծվում է, հավատքը մենակ է մնում։ Ահա Հիսուսը կանգնած է Ղազարոսի գերեզմանի ծայրին եւ արտասվում է, խոսքն ասում է Հիսուսն արտասվեց, Հիսուսը հուզվեց։ Մարդիկ ովքեր մտածում են, տես ոնց էր սիրում դրա համար, տենց եղավ, ինչու պետք է Հիսուսը հուզվի մի բանի պատճառով, որ գիտի, որ հեսա ամեն ինչ փոխվելու է։ Այդ ինչ արցունքներ էր, որ Հիսուսն ուներ։ Մինչ դա Հիսուսը իր արցունքների միջից իր արցունքոտ հավատքով կանի այն աղոթքը, որ բնորոշ է հենց արցունքոտ հավատքին, գոհանում եմ Հայր։ Գոհանում եմ Հայր։ Ինչպես այն կինը, որ ասեց իր արցունքներով, ես գիտեմ դու ինձ դուրս չես անի, ես շնորհակալ եմ, որ դու ինձ պատասխան ես տալի, ահա հավատք։ Ահա Հիսուսը կանգնած է այդտեղ ասում է գոհանում եմ Հայր, որ դու ինձ լսում ես, ես գիտեմ, որ դու միշտ ինձ լսում ես։ Ու ահա գոհության աղոթքից հետո նա գնա այդ գերեզմանի ուղությամբ ու կասի Ղազարոս դուրս եկ։
Խազարոս դուրս եք, ոչ թե որ դա նորություն էր, ոչ թե որ դա չպլանավորված էր իր համար, այլ որովհետև խոսքն ասում է, հավատքն առանց սիրո չի գործում։ Իսկ եթե նայում ենք առաջի Կորինթացիներ 13-րդ գլխին ասում է հույս, հավատք եւ սեր, այս երեքը մնում են, այս երեքը իրար հետ են, այս երեքը չեն տարանջատվում իրարից, ուրեմն հավատքը առանց սիրո զուր է ընդամենը, ամեն, ու Հիսուսը հիմա կանգնած այդ գերեզմանի ծայրին, որ պետք է արդեն գործի դնի հավատքը, այլ խոսքով ուզում է ասել, տեսեք, թե ինչ սեր Հայրը շնորհեց մեզ, որ ես հիմա դուրս կհանեմ ամեն գերեզմանից ամեն մեկին, ով կառուցել է իր գերեզմանը, իր անհուսության, իր հիվանդության, իր պարտքերի ու մտել է մեջը։ Ես ասում եմ դուրս եք, ասում է Ղազարոս, որովհետև ես պիտի մտնեմ այնտեղ։ Հավատք, որ մինչև գերեզման է հասնում, տեսեք ինչ սեր Հայրը շնորհեց մեզ։ Մինչև գերեզման։ Հավատքը ընկնում է, հավատքը տրորվում է, հավատքը ապտակներ է ստանում, հավատքը ավիրվում է, հավատքը խաչն է վերցնում ու հավատքը Գողգոթա է հասնում, այն հավատքը, որ անգամ անարգված էր իր ընտանիքի կողմից, խաչի վրա արյունոտ, արնակամ լինելով հոգ է տանում հենց այդ նույն ընտանիքի անդամի մասին, ով կին ահա քեզ զավակ, ով զավակ ահա քեզ մայր, հավատքը հզոր է, այն հավատքը, որ գամվեց խաչին, կնայի հանցագործներից մեկին, կխոստանա նրան երկնքի արքայություն, իսկ իր անձի համար կասի, Էլի, լամա սաբակտանի, Հայր ինչու ինձ թողեցիր, հավատք, որ բոլորին առաջնորդում է դեպի Աստծո գիրկը, ինքը մենակ է մնում, ինչու ինձ թողեցիր, ասեց Հիսուսը խաչի վրա, այդպիսի խոսք կա, լսել եք երևի, ասում են, հույսը չի մեռնում, հույսին սպանում են, ես շատ հաճախ եմ լսում այս խոսքը ու առաջին հայացքից նա հակասում է Աստծո խոսքին, որտեղ Աստվածաշունչը մեզ ասում է, որ հույսը եւ հավատքը մնում են, բայց քանի որ մենք արդեն հասկացանք, որ հունարեն բնագրում հույս, հավատք, հավատարմություն ունեն նույն արմատը, որ մենք կարող ենք այո լիիրավ կերպով իրենց որպես մեկ ամբողջություն դիտարկել, նրանց ասածը ստացվում է այսպես, հավատքը չի մեռնում, հավատքին սպանում են, եւ այո նրանք ճիշտ են, հավատքին սպանում են, հավատքին խաչեցին, հավատքին խաչեցին, բայց դա դեռ չի նշանակում, որ նա մեռնում է։ Հավատքին սպանում են, բայց հավատքը չի մեռնում։ Հավատքին խաչում են, իսկ հավատքը չի դիմակայում։ Ասում է, ահա ես։ Ինքնակամ հանձնվում է։ Հավատքին խաչում են, նա չի դիմադրում։ Հավատքին թաղում են, նա վերածնվում է։ Հավատքին սպանում են, հավատքը չի մեռնում։ Հավատքին կորստյան են մատնում, հավատքը հարություն է առնում։ Հավատքը հաղթում է։ Հավատքը հաղթում է։ Հավատքը աղոթում է, հավատքը հավատում է, հավատքը հաղթում է։ Հալելույա Այսուս։ Ուրեմն մահուր է քո խայթոցը։ Գերեզման ուր է քո հաղթությունը, երբ մեր Տերը հարություն է առել։ Հավատքը հաղթում է։ Հալելույա։ Գիտես, մինչև Հիսուսի հայտնվելը, մինչև իրեն գրված հինուղտյան բոլոր գրքերն ու պատմությունները, իրենք ուղղակի պատմական իրադարձություններ չեն իմ ու քո համար տեղեկատվություն ունենալ, նրանք բոլորը պատմում են Հիսուսի մասին, բոլորը մատնանշում են Հիսուսին, բոլորը ճանապարհ են պատրաստում Հիսուսի գալստյան համար։ Երբ Եսայիա մարգարեն իր տեսիլքում տեսա, լսեց Աստծո ձայնը, որ ասում էր ում ուղարկենք, լսիր սիրելիս, այն պատասխանը, որ նա տվեց, դա արձագանքներ իր լսած ձայնի, որովհետև միշտ ու հավիտյան Հիսուսն է պատասխանը։ Երբ Եսայիան լսեց հոր խոսքը, որ ասում էր ում ուղարկենք, Հիսուսը կկանգնի Սաղմոսների գրքում Դավիթի արձանագրած տվյալներով ու կասի ահա ես, մի մարմին ես ինձ համար պատրաստել, ու Եսայիան կկրկնի Հիսուսի խոսքերը, ահա ես, ինձ ուղարկիր։ Երբ Հեփթայեն
Հաղթանակից վերադառնալուց իր աղջկան կդիմավորի իր միածին զավակին ու պետք է զոհաբերեր նրան իր խոստման համաձայն, իր ուխտի համաձայն, ու մեր նախորդանշում, եթե ոչ Հայր Աստծունով իր խոստման համաձայն պետք է իր մի հատիկը զոհեր։ Երբ Եստերը կանգնեց այդ Մորդեքի հետ խոսելով ու իր ժողովրդի համար պետք է կանգներ ու ասեց. ես կգնամ թագավորի մոտ, իմ կյանքի գնով, իմ արյան գնով, իմ արցունքների գնով ու եթե մեռնելու եմ կմեռնեմ, Հիսուսը կկանգնի հոր առաջին կասի. ահա ես, ինձ ուղարկիր ու երբ որ մեռնելու եմ կմեռնեմ։ Միայն Հիսուսը։ Բոլոր կերպարները նախատիպաժն են Հիսուսի, բոլորը ընդհանրապես այդ խղճուկ շուկն են երկնային ռեալ իրականության։ Մեկ ուրիշ կերպար Սամսոնը։ Բոլորս գիտենք Սամսոնի պատմությունը, սիրելիներ։ Նա 20 տարի դատավորություն էր արել Իսրայել ժողովրդին։ Եվ ահա նա իր կյանքի վերջին ժամերն է։ Եվ նա գտնվում է հեթանոսական տաճարում, Աստծո մարեց սրբապղծության վայրում, մերկացած, կուրացած, խայտառակված, ծեծված, անհույս։ Եվ նա հենված է այդ սյուներին ումով է շրջապատված թշնամիներով, Աստծո թշնամիներով, Աստծուն տհաճ մարդկանցով, ժողովքով, ովքեր շարունակում են իրենց ծաղրը եւ նախատում են Իսրայելի Աստծուն։ Կասես, ինչով է դա կապված Հիսուսի հետ։ Սիրելիներ, Հիսուսը եւս մերկացվեց, ծաղրվեց, խայտառակվեց ու Սամսոնի պես մեկնեց իր ձեռքերը դնելու իր կյանքը, բայց Եբրայեցիներ 4:15-ը մեզ ասում է նա առանց մեղքի է։ Հիսուսը իր չնախատեսված ծրագրերի, որոշումների պատճառով չէր, որ հայտնվել էր այդտեղ, այլ ինքնակամ, մինչդեռ Սամսոնն այդտեղ էր իր սխալների պատճառով։ Բայց եւ այնպես, իր կյանքի վերջին ժամին Սամսոնը կանի մի աղոթք, որ ինձ համար աննախադեպ է մինչ օրս։ Ահա նա հենված է այդ սյուներին, ահա նա նայում է, մտիկ է տալիս այդ սարերին, այդ ժողովքներին մարդկանց, թշնամիներին, այդ անհուսությանը, որի շուրջն է։ Երևի ինքը չէր լսել Հիսուսի խոսքերը, որ ասում էր մանանեխի հատի չափ հավատք ունենա, սարերը կշարժվեն։ Կամ է փորձում էր շարժեր այդ սարերը ու չէին ստացվում, բայց նա մի աղոթք կանի, որ մինչ օրս ինձ համար անգերազանցելի է։ Նա կնայի իր սրտում, իր Աստծուն, կապաշխարի իր բոլոր սխալների համար ու կասի. մեռիր, ով իմանց։ Մեռիր, ով իմանց։ Ինչպես Հիսուս ինքնակամ իր անձը կտար։ Բայց Սամսոնը դնում էր իր անձը, որովհետև հավատում էր, որ այդ կերպ նա վրեժ կլուծի Աստծո թշնամիներից։ Ուրեմն սիրելիներ, եկեք միասին բացենք երկրորդ օրինաց 12-րդ գլուխը։ Երրորդ խոսքից Աստված ասում է. քանդեցեք նրանց սեղանները, կոտրատեցեք նրանց արձանները, նրանց աստարոֆտները կրակով այրեցեք, նրանց աստվածների կուռքերը փշրեք, այնտեղից ոչնչացրեք նրանց անունները։ Սիրելիս, ես ու դու, սիրելի Սամսոններ, այդ տաճարները, որում մենք կառուցել ենք ու մենք ինքներս կանգնած ենք մեր հասկացողության, մեր սխալների, մեր ծրագրերի, մեր հաշվարկների, մեր երազանքների, մեր ցանկությունների, մեր պատկերացրած հավատքի ու ապագա, երբ կառուցել ենք այդ տաճարները ու հիմա շրջապատված ենք այդ թշնամիներով, Աստծո թշնամիներով։ Աստծո խոսքը մեզ ասում է ամեն մեկը փորձում է իր ցանկություններից հրապուրված ու խաբված։ Եվ ահա Սամսոն այդտեղ այդ նախատիպարն է իմ ու քո այսօրվա կյանքի ու մենք կանգնած ենք ու հրամայում ենք այդ սարերին, որ շարժվեն, բայց իրենք չեն շարժվում, մենք էլի կուրացած ենք, չենք տեսնում, մեր տեսիլքն ենք կորցրել, մենք մերկացած ենք, մենք խայտառակված ենք, ասում ենք լավ, Տեր, ո՞րն է ուղին, լավ, Աստված, ինչու է սարերը չեն շարժվում, իսկ Աստված նայում է քեզ, ասում է դու ես կանգնած այդ սյուների մոտ։ Դու ես, որ պետք է շարժես այդ սյուները, ես չեմ։ Դու ես կառուցել այդ աստարոֆտները, այդ սեղանները, այդ հեթանոսական տաճարները, քո հասկացողությամբ, քո աստվածաբանությամբ, քո փորձառությամբ։ Ուրեմն դու ես, որ վայր պիտի բերես դրանց։
Դու ես որ քո ձեռքով պետքա վայր բերես ուրեմն թող լինենք մենք այն Սամսոնները որ կկանգնենք ու կասենք մեռիր ով իմանց ու կշարժենք այդ սյուները որ պահում են այդքան հաստատուն են ամեն աստարովները որ այդքան տհաճ են մեր Աստծուն որ մեր հասկացողությունն ու մեր բաղձանքն ու մեր երազանքն ու մեր հույսերն են ու մեր պատկերացրած աստվածապաշտությունն են Աստված ասում է քանդեք ուրեմն մեռիր ով իմանց իմ ցանկություններով իմ երազանքներով իմ հույսերով իմ նպատակներով ու իմ ծրագրերով մեռիր ով իմ անձ, որովհետև մանանեխի հատը մինչև չմեռնի, ինքը ոչ մի սար չի շարժի։ Մանանեխի հատը ցանկացած սերմունք մինչև մեռնելը, եթե չմեռնի ինքը անպտուղ է, եթե իր անձինքը չդնի ինքը անպետք է, բայց հերիք է մեռնի, հերիք է թաղվի ու նա հաստատուն է ու նա արմատներով է ու նա անհաղթահարելի է ցանկացած մեկնով ուզում մեր կյանքն ապրեցնել կկորցնի Հիսուսն առանց մեղքի էր մենք ունենք այնպիսի քահանայապետ ով մեր բոլոր տկարություններում մեզ կարեկից է բայց առանց մեղքի որովհետև նա ինքնակամ դրեց իր անձը Հակոբոս 1:14 մի խաբվեք սիրելիներ Մի խաբվեք, ամեն մեկը փորձում է բուն ցանկություններից հրապուրված ու խաբված, այնուհետ որ ցանկությունը հղացած է, ծնվում է մեղք։ Մեղքն էլ երբ կատարվում է, մահ կծնի։ Մի խաբվեք, սիրելիներ։ Մի խաբվեք, սիրելիներ։ Ամեն մեկը ով փորձում է իր անձը ապրեցնել, նա կկորցնի նրան։ Բայց երբ դու դնում ես քո անձը, դու գտնում ես նրան, որովհետև ես իրավունք եմ վերապահում համարելու, որ Սամսոնը հասավ մի հրաշալի հայտնության, եթե ես ուզում եմ միանալ նրան, միակ ճանապարհը դեպի վերև ներքևով է անցնում։ Միակ ճանապարհը դեպի վեր անցնում է ներքևով։ Դրա համար Հիսուսը մինչև գերեզման խոնարհվեց։ Վերադառնանք մեր հերոսին, Հորացիոս Սփաֆորդ, ահա նա կորցրեց իր 4 դստերը։ 11, 9, 7 և 2 տարեկան, թեև նա Աստծո ծառա էր, թեև նա հավատում էր Աստծուն և ամեն կերպ աջակցում էր Աստծո գործին ու ինքը անձամբ երեց էր, ծառայում էր Աստծո տանը։ Ահա նա գնում է այդ տոմսը, որպեսզի գնա ու իր կնոջը հանդիպի։ Իսկ ինչ մենք կարող ենք ասել այս մարդուն։ Ինչ ասենք, ինչպես չգիտեմ, մխիթարենք, աննկարագրելի ցավ, անբացատրելի կորուստ, անհնար մի բան։ Ինչ պետք է նա մտածեր, ինչ հոգեվիճակում նա պետք է լիներ, միշտ ապեք ինչ-որ բան իրեն ասել, որովհետև դեռ ինքը պետք է ինձ ու քեզ բան ասի, ահա նա վերցնում է գրիչը իր, ահա նա վերցնում է և այդ ճանապարհին, այդ հավատքի ճանապարհին, այդ արցունքոտ, այդ արյունոտ, այդ կորստի գնով ճանապարհին, երբ որ պետք է իր հավատքը, իր հուսացած բաները հաստատվեին ու ապացույց տան, նա կվերցնի իր գրիչ ու կգրի խոսքեր, որոնք դարեր հետո, դեռ դարեր շարունակ պետք է աշխարհի բոլոր եկեղեցիներում աղոթվեն ու երգվեն։ Երբ խաղաղությունը հսկա գետի պես հատում է ուղիս, իսկ վշտերը սեն ծովի ալիքների պես գլորվում հուշկու, ինչ վիճակ էլ, որ ինձ բաժին հասնի, դու ինձ սովորեցնում ես պարզ ճշմարտություն, լավ է իմ հոգուն։ Ունենալ Քրիստոս ինձ համար նույնն է թե ապրել, նույնիսկ եթե հորդանանը շուրջս որոտա, իմը չեն արդեն և վիշտ, և ոչ էլ ցավ, քանզի ապրեմ էլ, թե մեռնեմ բնավ, քո խաղաղությունն է պատում ինձ իսպար։ Լավ է իմ հոգուն, ահա հրեշտակի փողն է հնչում, ահա Տիրոջս ձայնն եմ լսում, այս հույսն է օրհնյալ է հանգիստն այս իմ սրտում, լավ է իմ հոգուն։ Ինչը պետք է ստիպի, այսպիսի կորուստ ունեցող մարդուն գրել, որ ինչ էլ ինձ բաժին հասնի, մեռնեմ, ապրեմ, ես լսում եմ քո խաղաղությունը, ես զգում եմ քո հպումը, ու լավ է ինձ, Եսայա 3:10 ասեք արդարին, իր բանը լավ է, ասեք արդարին, իր բանը լավ է, վարձ կգա։ Վարձ կա քո գործին, ասում Աստծո խոսքը,
Լավ է քո բանը, որ հույս ես դրել Աստծուն, անգամ երբ դու չես տեսնում, որ արժի հուսալ, անգամ երբ դու ասում ես ամենը փորձված է, աղոթքները աղոթված են, խոսքերը խոսված են, արդյունքները արտասված են, լավ է քեզ համար հուսալ Աստծուն, որովհետև երբ դու արտասվում ես, դա չի նշանակում, որ դու կորցրել ես քո հավատքը, այլ դա նշանակում է Տեր, ես հավատում եմ, դեռ հավատում եմ։ Ես դեռ այստեղ եմ, փորձել եմ ամենը, ես խավարում եմ, ես կոտրված եմ, բայց ես դեռ հավատում եմ, որ դու ինձ երեսից չես ձգի, որ դու ինձ չես թողնի, որ դու ինձ անիրավություն տեսնել չես տա, եթե կա մեկը, ով ինձ կպատասխանի, դա դու ես։ Հավատքն արտասվում է։ Միգուցե երբեմն օգտագործելով մեր իսկ արդյունքները Հիսուսը կմոտեցնի մեզ խաչի վրա իր մարմնին ու այն խոստմանը, որ ունենք մենք իր վերքերում ու իր վերքերով հենց այդ արդյունքները օգտագործելով, որովհետև նա ինքն արտասվեց, շելիներ, բայց Տերը խոստացել է։ Նա խոստացել է, որ մի օր նա կսրբի ամեն արտասուք մեր աչքերից։ Էլ չի լինի լաց։ Նա կսրբի ամեն արտասուք, Հայտնության գրքում է դա գրված, Հայտնություն 7:17։ Մի անգամ գիտեք Հիսուսի աշակերտները եկան մոտեցան Հիսուսին։ Երկուսը ու ասեցին Տեր, դուր մեզ, որ քո փառքում մեկս նստի քո աջ կողմը, մյուսս քո ձախ կողմը։ Հիսուսն ասեց, չգիտեք ինչ եք ուզում։ Դուք չեք պատկերացնում, դուք ինչ եք ուզում։ Մենք գիտենք, որ իր ամբողջ կյանքի ընթացքում Հիսուսն արեց նշաններ, հրաշքներ, բժշկություններ ու մի պատասխաներ տալի, ոչ մեկի չասես։ Ասում էր, ոչ մեկի, զգուշ եղիր, որ ոչ մեկի չասես։ Աստծուն դուր փառքը։ Ահա իր կյանքի վերջում նա կանգնած է Գողգոթայի ճանապարհին ու ասում է հիմա է ժամանակը եւ այս է այն կերպը, որով Աստծո որդին, մարդու որդին կփառավորվի։ Եվ ահա նա Գողգոթայում է։ Կարելի է նկարը։ Ահա նա Գողգոթայում է։ Իմ ու քո Աստված։ Ու ասում է սա իմ փառքն է։ Սա իմ փառքն է, ասում է։ Եվ գիտես, հիշում ես պատմությունից երկու հոգի էլ կային իր հետ։ Երկու հոգի էլ։ Աստվածաշունչը ոչ մի ռեժիսորական մոտեցումներ ցույց չի տալիս իր պատմություններին, որ մեզ համար ուղղակի գունագեղ եւ հետաքրքիր Երևան այդ պատմությունները, այդ երկուսը, որ Հիսուսի աջ ու ձախ կողմն էին, Հիսուսը պետք է պատասխան տար այն հարցադրույթին, որ երկուսը իր աշակերտներից բարձրացրել են, որ ասում էին մեկս քո աջ, մյուսս քո ձախ կողմը լինենք, Հիսուսն ասում է սա է իմ փառքը, դա էլ իմ փառքի աջը ու իմ փառքի ձախ կողմը։ Կարող ես խմել այդ բաժակը։ Կարող ես, ասում եմ, մկրտվել այդ մկրտությամբ։ Կհետևես իմ քայլերին, կաղոթես իմ աղոթքներն, ասում է Հիսուսը, կարտասվես իմ արցունքներով, կփառաբանես իմ փառաբանությունը, կպատասխանես իմ կանչին, իմ ձայնին, որքան էլ բարդ ու դժվար դա լինի, կյանքի գնով էլ։ Ավաղ։ Հենց նախկինների ու մենք ինքներս էլ մեր մեղքերն ու սխալները գործելով, բայց այո, նրան մտիկ տալով, նրան հետևելով, նրա ողորմությանը հուսալով ու նրա Սուրբ Հոգուն վստահելով, մենք ունենք հաղթանակ։ Շատերն ասում են, մենք երկնավորումներում ենք նստած։ Հիսուսը արդեն ամեն արել է մեր փոխարեն։ Ես մտածում եմ Ադամն էլ էր այդպես կարծում։ Ինքը շփվում էր Աստծո հետ, երես առ երես։ Ինքը Տեր ու տիրական էր դրված ամեն ինչի, ինչ այդտեղ կար, ամեն ինչի։ Ինքնարարչագործության պսակն էր այդտեղ։ Եվ նա մտածեց, ես երկնավորներում եմ, ես եմ այդ երկնավորը։ Ու նա մեկնեց իր ձեռք ու կպավ այն պտղին, որը օրհնություն էր մեզ համար, որպես նախատեսված, բայց դարձավ անեծք, մինչ օրս։ Բայց Աստված կվերցնի իր որդուն
ու գիչացնի ուղիղ երկիր։ Իր որդու մարմնով տալով մեզ հաշտության պաշտոն, ցույց տալու, որ նրա միջոցով դուք կարող եք ինձ մոտենալ, ահա այստեղ է ամեն անհուսության ու դժբախտության ու դառնության մեջ, որ ներս է մտնում մի ազնվագույն հույս, որով մոտենում ենք Աստծուն։ Հիսուսն է այդ հույսը։ Ոչ ոք չի գալիս հոր մոտ, եթե ոչ նրանով։ Հիսուսն ասեց, ոչինչ չեք կարող անել առանց ինձ, չեք կարող։ Ու հայրը իջեցրեց իր որդուն, որպես կենդանի ծառ, ուղղակի տնկեց այս երկրի վրա Գագաթ կոչված, Գողգոթա կոչված վայրում, որպես կենարար, հավերժ կենարար հույս ինձ ու քեզ համար։ Նա կենաց ծառ է նրանց համար, որ իրեն բռնել են, ու նա իրան պինդ բռնողին երջանիկ կանի։ Նա կենաց ծառ է, փառք Աստծուն դրա համար, փառք Աստծուն Գողգոթայում տարած իր հաղթանակի համար։ Ուրեմն հույսն ու հավատը իրենք չեն վերջանում, իրենք մնում են հավիտյան, որովհետև Աստծո խոսքն է դա ասում, հավատքը արտասվում է, հավատքը արյուն է թափում, հավատքը աղոթում է, հավատքը հավատում է ու հավատքը Գողգոթայում է։ Հաճախակի արի դու Գողգոթա, այստեղից է կյանքի հույսը։ Նայիր Աստծո զոհին խաչի վրա, քեզ համար է թափվում արյունը։ Անմեղ ձեռքերից արյունը հոսեց Աստծո որդին այստեղ մահացավ։ Գողգոթայում էր, որ երկնքից դուռ բացվեց ու մարդկությունը փրկություն ստացավ։ Թող որ այս կյանքի քո արահետը հեռու չգնա այս հին խաչից, որ հոգիդ ինչպես մանկական սիրտը մաքուր լինի բոլոր մեղքերից, սիրելիս երջանկությունը հեռվում մի փնտրիր, արի այստեղ ու դու կգտնես։ Խաչի մոտով անտարբեր մի անցիր, այստեղ Հիսուսով դու կյանք կգտնես։ Այստեղ են մարդիկ միշտ նայել հույսով, այստեղ են մեր երազանքները, այստեղ է, որ Հիսուսն իր արյունով կորստից ազատեց աշխարհը, թեկուզ մարդկության այս ողջ պատմությունը բազում դարերի մեջ մոռացվի։ Հիսուսի տարած այդ մեծ հաղթությունը, հավիտենությունն անգամ երբեք չի ջնջի։